Հայ դե պարոն Հակոբյան, ես կարտացի մեր վերջին արդյունքները ու մտածեցի, եթե մենք քչացնենք մեր ծախսերը, ապա մեզ մոտ կստացվեր Այդ Իգրա ջան, դու թուլացի, վաղը դու ամուսնանում ես, գիտես չէ, քո պես ասում աշխարհի աշխատասերն է։ Հա, ու դրա համար էլ դուք նրան կվերցնեք, ձեզ օգնական, չէ՞։ Պահա, լավ էլ պիտի ես, հա։ Հա, ես էլ եմ էտ ասում։ Ես ով ա։ Վայ, վայ, ես չկամ։ Նա, Գագոն է, Գագո, արի, արի ծանոթացիր։ Հա, մի րոպե, մի հատ դզվեմ։ Վերջ, սկսվեց։ Գագո, նա պարոն Հակոբյանն է, Տիկոյի տնորենը։ Մինի ուպս։ Մինի ուպս։ Ես խելագարվում եմ այդ հաղորդման համար։ Մինի ուպս։ Տեսան։ Մինի ուպս։ Մինի ուպս։ Մինի ուպս։ Մինի ուպս։ Մինի ուպս։ Ֆը։ Ահավոր էր Տիգրանչիկ։ Դե ինչ սկսում են, գնացին, գնա, մի րոպե, հան, գնացի։ Նոր ակցիա, թափեք 1-8 և ստացեք երկրորդը բոլորովին անվճար։ Այդ տղա չգիտես, որ հիմա սրա դարն ա, տննաշենի մեկը։ Կյանքում միշտ էլ գալիս է մի շրջան, երբ քեզ թվում է, թե դու արդեն սուզվում ես, բայց դա ժամանակավոր է։ Ебать, пиздец. Պարզվում է, որ տրակտորները նույնպես կարող են լինել կամատոր։ Հատված ամենավայրի դասարանի ծնողական ժողովից։ Ժողովուրդ ջան, ինչ ասեմ, գործ չկա, կնինքս թողել ա, գնացել ա, տներես ծախել, խմել եմ, բայց դե ոչինչ, լավ կլինի էլի, մի մտածեք, այս տարի լավ ա լինել։ Եթե դուք չեք հավատում, որ անվտանգության բարձիկը կբացվի, պետք չէ անպայման փորձել դա։ Քաղաքում գործում է նոր ակցիա, նստիր տրամվայներից մեկը և ստացիր երկրորդն անվճար։ Առաջարկում եմ այս տարի Եվրատեսիր երկի մրցույթին ուղարկենք այս երիտասարդին, որովհետև մենք միևնույն է բան չենք հասկանալու այդ մրցույթից։
Ղաղավար ճուտով նոր տարի է, նոր տարի։ Ժողովուրդ, դուք էլ ներվայնացաք ես աղջկանից, հա, իրոպե։ Ասում են, որ շուտով դուրս է գալու Boys Ten New ֆիլմի նոր տարբերակը, Boy Svadoy։ Այս սա է կոչվում արվեստի գլուխ գործոց։ Այո, ինչպես երևում է, այսօր մենաստանում լավ պարտի է սպասվում։ Ահա այսպիսին է վերջին 10 օրերի եղանակը։ Այս վիդյոն կոչվում է Դե ինչ ջահել, ով է մեզանից ավելի զիլ։ Սիրյոք, մի հատ ազդարարիր մինի ուպսի ավարտը։ Գետ։